Հայաստանը կառավարում են օտարաստվածները, այսօր հայտարարել է Աշոտ Մանուչարյանը, բոլոր օտարաստվածներն ըստ նրա մեկ անուն ունեն՝ փող։ Այն, որ մենք դեգերում ենք անապատում, դա այդ օտարաստվածների ընտրության հետևանք է։ Օտարաստվածները քաղաքական գործի կարծիքով Հայաստանից դուրս գտնվող քաղաքական արժի համակարգերն են՝ ռուսական կամ անգլոամերիկյան։ Ռուսական աստվածները Հայաստանում ըստ պարոն Մանուչարյանի ընտրել են բարգավաճ Հայաստանին և նրանք կասեն՝ կունենա ԲՀԿ նախագահի թեկնածու թե ոչ։ ԲՀԿ-ն կունենա սեփական թեկնածու։ Օրինակ Սերժ Սարգսյանին և Լևոն Տեր-Պետրոսյանին Աշոտ Մանուչարյանը տեսնում է անգլոամերիկյան աստվածների իշխանության տակ։ Սերժ Սարգսյանն է լինելու նախագահ, թե մեկ որ այլ որևէ մեկը, ըստ էության Հայաստանում ոչինչ չի փոխվելու։ Ովքեր են մեր աստվածները, որոնց պետք է հետևի հայ ժողովուրդը եւ Հայաստանի իշխանությունները։ Պարոն Մանուչարյանն անուններ չի սիրում տալ, բայց կարող է ասել, թե ինչ պետք է կարդա Սերժ Սարգսյանը Հայաստանը խելամիտ ձևով ղեկավարելու համար։ Ի լսի Կոմիտասին կարդա, ասենք թե նարեկացում։ Երկրորդ անգամ նախագահի պաշտոնին տիրանալ ցանկացող Սերժ Սարգսյանին պարոն Մանուչարյանը կարող է առաջարկել նաեւ քրիստոնեական գրականություն։ Ես պարոն Սարգսյանն էլ եմ տեսել եկեղեցում հերոստացույցով։ Ես կարող եմ առաջարկել ձեզ Կարեն Երբանդյանի Քրիստոսի երկրորդ գալիքը կամ Ել Բաբելոնեն ովիմ ժողովուրդ ես։ Մայր Արշակյան, Ֆելիքս Գալստյան, ԱԻՊՖ։